Հունիսի 28-ին ահազանգ ստացվեց առայն, որ Ուլնեցու փողոցի առաջին փակուղու երրորդ շենքի բնակարաններից մեկում մարդասպանություն է կատարվում։ Հաշված րոպեներ անց պարզ դարձավ, որ նույն շենքի բնակարաններից մեկում, այնուհետև նաև շենքի բակում վիճաբանում էին փեսա և զոքանջ։ Արդյունքում 41-ամյա փեսան դանակահարում է զոքանջին, պատճառելով ծանր մարմնական վնասվածքներ։ Իրինան և Վաչագանը 2017 թվականից ամուսնալուծվել են, սակայն ամուսնալուծությունից հետո Վաչագանն արդեն հասցրել է 2 անգամ կնոջ և վերջինիս հարազատների պատճառով իրավապահների ուշադրության կենտրոնում հայտնվել։ Եթե առաջին դեպքում մեղմացուցի չանգամանքները հաշվի առնելով կարողացել է ազատվել պատշի կրումից, ապա երկրորդ դեպքում անազատությունն անխուսափելի է։ Նրա սխրագործությունների մասին հերթական ահազանգը հնչել է հունիսի 28-ին, որով տեղեկացրել են, թե Կարապետ Ուլնեցու փողոցի տներից մեկում վիճաբանության ժամանակ նա դանակի գործադրման հարվածներ է հասցրել կնոջ մորը, իսկ մորի եղբորը, ով նաև հաշմանդամություն ունեցող քաղաքացի է, ծեծի է ենթարկել։ Վնասվածքներից բաժին էր ընկել նաև Վաչագանի 2 անչափահաս երեխաների մորը։ Նախաքննության ընթացքում պարզվել է, որ Վաչագան Ավդալյանը ժամանելով 2018 թվականի հունիսի 28-ին ժամը 10:00-ի սահմաններում ժամանելով Երևան քաղաքի կունեցի առաջին փողոցի երրորդ շենք, որտեղ բնակում են վերջինիս կինը, Իրինա Ավդալյանը, անչափահաս երեխաների և վերջինիս ծնողների հետ միասին, նշված հասցեում կենցաղային հարցերի շուրջ վիճաբանության մեջ է մտել Իրինա Ավդալյանի վերջինիս մոր Ինա Տերա Անտոնյանցի և Իրինա Ավդալյանի մոր եղբոր Լևոն Անուրջանյանի հետ, որի ընթացքում ծեծի է ենթարկել վերջինիս բնակարանում ծեծի է ենթարկել Լևոն Անուրջանյանին, այնուհետև իր մոտ գտնվող դանակով դիտավորությամբ հարվածել է Իրինա Ավդալյանին, իսկ այնուհետև հետապնդել վերջինի շենքի բակում Վաչագան Ավդալյանը, շարունակելով իր հանցավոր մտադրությունը, ձեռքում գտնված դանակով դիտավորությամբ հարվածել է նաև Իրինա Ավդալյանի մորը, Ինա Տերանտոնյանցին, վերջինիս պատճառելով կրծքավանդակի ծաղկեսի կտրասակած թափանցող վիրավորում հեմոպնևմոթորակս առողջության ու ծանր մարմնական վնասվածք։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության քանաքեր զեյթում վարչական շրջանի քնչական բաժնում հարուցված քրեական գործի շրջանակներում 41-ամյա Վաչագան Ավդալյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով, վերջինս ձերբակալվել է։ Դեռևս նյութերի նախապատրաստման ընթացքում նշանակվել են դատաբժշկական փորձակնություններ, այդ թվում նաև Վաչագան Ավդալյանի վերաբերյալ, սակայն վերջինս հրաժարվել է դատաբժշկական փորձակրության ենթարկվելուց։ Մեր տեղեկություններով նշված բնակարանում, որը պատկանում է Վաչագանի կնոջ մոր եղբորը, վիճաբանությունը տեղի ունեցել ընտանեկան տարաձայնությունների պատճառով։ Այս հանգամանքը մեծ զրույցում չթաքցրեցին նաև Իրինան և նրա հարազատները։ Մասնավորապես վերջինիս մոր եղբայրը պատմեց, որ Իրինայի և Վաչագանի հարաբերությունները հարթ չեն ընթացել դեռևս ամուսնության օրոք։ Վաչագանը սեր ունի խմիչքի հանդեպ, ուստի վեճերի և խոսակցությունների պակաս ընտանիք չի ունեցել։ Իսկ հնարավոր է դուք խոչընդոտել եք իր և երեխաների տեսակցությունը։ Ոչ, ընդհակառակ, ես իրան ներս եմ թողել, իր խնդրանքը հարգելով։ Մինչև ապակիների մեջ վերկացայիչան ներքև արդեն աղջիկներին տարել էին հիվանդանոց, բակում են ինձ օգնություն ստվել առաջի օգնություն։ Ընտանեկան վեճերի հետևանքա։ Քրոջ աղջիկը փախել էր, եկել էր ինձ մոտ էր մնում, ես էի պատս պարել։ Եվ նա 6 ամիս նստած էր, դրանց հետո հրավով ծուսակերվ է, ստորագրություն ատվել, որ մոտիկ չի գա, եկավ են պատրվակով, որ երեխեքին տեսնի, սուս-սուս, առանց որևից են մի խոսքի, ինձ ծեծեց, հետո բակում արդեն դանակարել է իրական ոչու զոնքաչ։ Վաչագան Ավդալյանը և Իրինա Ավդալյանը փաստացի գտնվում են ամուսնալուծական հարաբերությունների մեջ, սակայն թեև նրանց ամուսնալուծությունը համատասխան մարմիններում չի գրանցվել։ Ինչ վերաբերում է Իրինայի մորն, ապա բժիշկների գնահատմամբ նրա վիճակը ծանր է։ Լևոն Ամիրջանյանը մեզ հայտնեց նաև, որ վնասվել է նրա աջ թոքը, նա ստացել է համապատասխան բուժօգնություն, սակայն այս պահին գտնվում է տանը։ Նախաքննության ընթացքում պարզվել է, որ Վաչագան Ավդալյանի և կնոջ Իրինա Ավդալյանի և վերջինիս ծնողների հետ անաշխատ դեռևս ունեն նախապատվություն 2017 թվականի ընթացքում Վաչագան Ավդալյանը
դիտավորությամբ առողջության ծանրամանը մնացվածքը պատճառել Իրինա Ավդալյանի հորը, հիշալ դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, որը գտնվում է ներկայումս դատականության փուլում։ Հիշալ գործի շրջանակներում Վաչագան Ավդալյանը կալանավորվել էր և շուրջ 6 ամիս գտնվել կալանքի տակ, սակայն 2018 թվականի մայիսի 31-ին վերակնիչ դատարանի կողմից վերջինիս կալանքը փոխարինվել է գրավով։ Եվ ազատության մեջ մնալուց շուրջ 28 օր անց կրկին կենցաղային հարցերի շուրջ վիճաբանության մեջ է մտնում և արդեն այս անգամ առողջության դիտավորության պարոնակը մնացածքի պատճառում Իրինա Ավդալյանի մորա, Իրինատեր Անտոնյանցին, քանի որ հաշվի արդեն իսկ նախաքանության ընթացքում բավարար ապացույցների համակցություն կա վերջինիս մեղադրանք առաջադրելու 112 հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունը կատարելու համար և վարույթն իրականացնող մարմինը մարմնի համար արդեն իսկ բավարար հիմքեր կա ենթադրելու, որ կասկածել Վաչագան Ավդալյանը մնալով ազատության մեջ կարող է մեծ հավանականությունը վերջինիս կողմից դոր հանցան կատարելու համար, ուստի վերջինիս կապանան միջոց որպես կալանավորում ընտրելու վերաբերան միջնորդություն է հարուցվելու Երևան քաղաքի ընդհանրության դատարան։